Toto. Alo, Paşinyan Can. Can'ı sağ, anlatırız. telefon. Dalisin, bu seçen dalisin, kavur tokosu. Harkas, Dukhov, Dukhitենք, ամեն ձևի, minimum 65 ունինք, մենք էլ ուրիշ պրոբլեմ չունենք, այն պրոբլեմնին, որոնք որ կա, մենք էլ ուտենք, տալուց։ Ստեղ չէ մեր հավաքի կենտրան։ Նումի, 600-700 մետր։ 700 մետրա ու երեխեք բաներ կավոր։ Ոնց է։ Ճանաչում եք։ Բարևը սիրք է։ Ապարի, պապիկ։ Այ բուկը Բարև, ինչ անում։ Անոնը ինչ ապերի։ Սուրե։ Ապեր սուրե։ Բարև։ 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 Չէ։ Բարև։ Գալիս եք մեր հավաքի։ Մենք չես հետ եք։ Դորական։ Գալիս եք մեր հավաքի։ Անպայման բայդում եք։ Աշխատանք հողը լեգը որտեղ հողը։ Բարև։ Let's go. Aç. Բարև ձեզ ժողովուրդ։ Դեպքը մոդիվացիա։ Չէ, դա թե բարև ձեզ։ Դա մի աննշան ա որ ընտրվում է։ Բարև ձեզ ժողովուրդ։ Առողջի բարև կողքին ու վիճակը։ Այ կարելի է։ Այս ոչ կարելի է ստացնել։ Նույնիսկ նախի մասը։ Բարև ձեզ։
Սիրելի նոյեմբերանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Եվ հիմա ուզում եմ նոյեմբերանում էլ ազդարարել այն ինչ ազդարարել եմ Վանաձորում, Դիլիջանում, Բերդում, եւ այդ ազդարարումը հետեւյալն է, որ քաղաքական պրոցեսները բերել են անհրաժեշտության եւ այդ անհրաժեշտությամբ եւ ժողովրդի պահանջով մենք առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանում պետք է միասին իրականացնենք ոչ բռնի, բայց այս անգամ պողպատյա ժողովրդական հեղափոխություն։ Եվ այդ հեղափոխության առանցքային իմաստը Հայաստանում իրավունքի եւ օրենքի դիկտատուրա հաստատելն է։ Մենք միասին պիտի ի վերջո ստանանք այն հարցերի պատասխանները, որոնք վերջին 3 տարիների ընթացքում բարձրաձայնվել են։ Իմիջիայլոց ես ուզում եմ ձեզ ասել,
շատերը տեղյակ չեն դրանից, բայց արդեն 2021 թվականից սկսվելու է գործարկվել ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ օրենսդրական մեխանիզմը։ Այդ մեխանիզմը հետևյալի մասին է. ապօրինի ձեռք բերված գույքը բռնագանձվում է հօգուտ պետության եւ ես հույս ունեմ իհարկե դատարանները պետք է որոշում կայացնեն եւ ես հույս ունեմ որ առաջիկայում մենք մեկը մյուսի հետևից կունենանք այդպիսի որոշումներ եւ հնարավորություն կունենանք ժողովրդից գոհացվածը վերադարձնել ժողովրդին սիրելի հայրենակիցներ ըստ էության կարծում եմ հիմա տեսանելի եւ պարզ է որ հայտարարված հեղափոխությունը իրոք ընթացք է ստանում եւ նոյեմբերի Բերթավանում էլ գիտեք չէ էլի նոյեմբերանից է ընդեղ էլ ասի նոյեմբերի 20-ին ստեղել եմ ասում նոյեմբերի 20-ին լավ ես նոյեմբեր ասեմ դուք հունիս հասկացեք էլի հունիսի 20-ին մենք միասնական պիտի գնանք ընտրական տեղամասեր եւ տանք այդ հեղափոխության առաջին ակորդը տանք իրականացնենք այդ հեղափոխության առաջին արարը ես ձեզ էլի եմ ասում եւ այսօր գիտեք իմիջիալոց հետաքրքիր բան կա այսօր հանդիպումների ընթացքում շատ հետաքրքիր զրույցներ են տեղի ունենում եւ Քաղաքացիներից մեկը հարցնում է չեմ հիշում հիմա որ գյուղում ասում էր հիմա որ ոմանք ձեզ հայտնի ուժերը տենց մտել են պայքարի մեջ ինչի համար է ես ասում եմ ձեր կարծիքով ինչի համար ասում եմ կարծիքով ինքնապաշտպանական բնազդ է աշխատում իրանց մոտ եւ այո ինքնապաշտպանական բնազդ է աշխատում եւ նրանք շատերը հարցնում են թե այս ընտրությունները իրենց համար լինել թե չլինելու հարց է լինել ոչ իրենց համար լինել թե չլինելու հարց չէ բայց իրենց ապօրինի կուտակած գույքի եւ միլիոնների համար լինել թե չլինելու հարց է եւ էլի եմ ասում հիմա դուք բնական հարց կտաք կասեք բայց 3 տարվա ընթացքում ինչի չի արվել այս 3 տարվա ընթացքում իրականում արվել է ահագին բան օրինակ 54 միլիարդ դրամ պետությանը հասցված վնաս վերականգնվել է բայց դա չնչին բան է Եվ մենք ինչի դա չենք արել ժողովուրդ, որովհետև մենք ուզեցել ենք ինստիտուցիոնալ ճանապարհով գնանք։ Մենք նախկին տարվա ընթացքում մշակել ենք, ընդունել ենք ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենսդրական փաթեթ։ Այդ փաթեթի ընդունումից հետո դատախազությունում ստեղծվել է համապատասխան ստորաբաժանում։ Այդ ստորաբաժանումը ստեղծվել է եւ սկսել է արդեն աշխատել կոնկրետ գործերի ուղղությամբ։ Դրանից հետո մենք օրենսդրական փոփոխություններ ենք արել, որպեսզի սահմանվեն հատուկ այդ գործերը քննող դատավորներ, պատկերացրիք, որպեսզի այդ գործերը քննեն այնպիսի դատավորներ, որոնք մասնագիտացված են այդ գործի վրա։ Սա հնարավորություն կտա, որ դատական համակարգ նոր դատավորներ մոտ գործեն եւ որպեսզի այդ թարմացումը տեղի ունենա։ Եվ այո, այդ պսևդոէլիտա կոչվածը, որը ենթադրաբար այս օրենսդրական ինստիտուտի ամենամեծ շահառուն է, նրանք այսօր որոշել են վճռական ճակատամարտ տալ ժողովրդի եւ ժողովրդի իշխանության դեմ։ Եվ ես ուզում եմ ասել, դուք տեսնում եք, որ վերջին օրերին Հայաստանում արդեն ընտրակաշառքի դեպքերով ձերբակալված անձինք կան։ Եվ ես ուզում եմ զգուշացնել բոլոր ընտրակեղծարարներին, բոլորդ հայտնվելու եք ճաղերի ետևում, այս վերջին երկու դեպքը ձեզ օրինակ։ Էդ եմ ուզում զգուշացնել, որ օրենսդրական փոփոխություններով ընտրական հանցագործությունների համար պատժաչափերը խստացվել են։ Եվ սա շատ կարևոր է։ Վերջին հանգամանքը, որ ուզում եմ նշեմ, հիմա էլ այս հեղափոխական ալիքի առաջ սարսափած ուժերը որոշել են գործի դնել իրենցին մեթոդաբանությունը։ Սոցիոլոգիական հարցումների տվյալներ են հրապարակում, չգիտեմ ինչ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դրանք են նույն սոցիոլոգիական ընկերություններն էին, որոնք նախկինում ընտրություններին Այդ որ ասում են ինչքան ուզենք կրակենք, այդ ինչքան ուզենք կրակենքներն են դրանք, ոչ, արդեն ձեր կրակելու ժամանակները, չէ կրակել, չէ կխփենք, կներեք, ասում էր
Ինչքան հիշում եք մեկը կար ասում էր ինչքան կուզենք կխփենք։ Եվ այդ սոցիոլոգիական ընկերությունները, որոնք չգիտեմ իբր ինչ-որ հարցումներ են հրապարակում, այդ ինչքան ուզենք կխփենք դրանց անունը։ Դրանք հեղափոխությունից առաջ 17-18 թվականի հեղափոխությունից ասում են դուք 7%-անոց քաղաքական ուժ եք։ Իրավունք չունեք ժողովրդի անունից խոսելու։ Բայց մենք ինչ ասցինք։ Ասցինք մենք ժողովրդի անունից չենք խոսում, ժողովուրդը ինքը իր անունից կխոսի, եւ ես համոզված եմ, ինչպես 2018 թվականին ժողովուրդը ինքը իր անունից խոսեց, 2020 թվականի հունիսի 29-ին նույնպես ժողովուրդը ինքը իր անունից կխոսի, եւ ժողովուրդը այս ընտրություններում պիտի քվեարկի ոչ այնքան մեզ համար, որքան ինքը իր համար, որովհետեւ մենք դուք տեսել եք, որ վերջին 3 տարիներին այո մենք բազմաթիվ սխալներ ենք ունեցել, ծողումներ ենք ունեցել, բայց դուք տեսել եք, որ մենք ծառայում ենք ժողովրդին։ Ես հիշում եմ, որ 2018 թվականին ես նոյեմբերյան էի գալիս, ճանապարհը ինչ վիճակում էր։ Հիմա տեսեք նոյեմբերյան բերող ճանապարհը ինչ վիճակում է, դուք զգացել եք տարբերություն, թե չեք զգացել։ Այսօր մենք տասնյակ գյուղերի ճանապարհներ են կառուցել, որոնց ընտրողների ընդհանուր թիվը իրար հետ կարող է 1000-1500 հոգի չբռնի։ Այդ գյուղերի ճանապարհները Բերթավանից սկսած Բերքաբերով եւ էլի տենց բազմաթիվ գյուղեր, Մովսես, Ներքին Կարմիր աղբյուր, Հիմա չհիշեմ հանրապետությունում, որովհետև ժողովուրդ մենք ճանապարհ ենք կառուցում ոչ թե քվեի համար, մենք ճանապարհ ենք կառուցում մարդու համար, մենք ճանապարհ ենք կառուցում քաղաքացու համար, եւ մենք այդ քաղաքականությունը շարունակելու ենք։ Մենք Հայաստանում իրականացնելու ենք կրթական հեղափոխություն։ Այո, ես ձեզ ասում եմ, որ այն պսևդոէլիտան, որը իշխել է Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա, այդ վիճակագրությունը ինչի մասին է վկայում, երբ որ ասում են, որ Հայաստանի երեխաների 10 տարեկան երեխաների 30%-ը կարդալ չգիտի։ Սա պատահականություն չի, սա պատահականություն չի։ Նրանք կրթական հասանելիությունը երաշխավորել են հիմնականում այսպես կոչված էլիտար շրջանակի երեխաների համար։ Եվ դա արվել է մի նկատառումով։ Այո, նրանք ուզել են, նրանք սահարել են ստրկացնելու համար մարդկանց։ Նրանք սահարել են մարդկանց թույլ չտալու համար, որ նյութերի կարգավիճակից աճեն։ Այսօր նրանց ամենաշատը է ներվայնացնում ժողովուրդ։ Նրանք ներվայնանում են ամենաշատը նրանից, որ այսօր ժողովուրդը Հայաստանում բան է որոշում։ Իրանք ասում են, եւ ես այո ասում եմ, սկսած հոգեվոր էլիտայից վերջացած քաղաքական էլիտան, ամենաշատը դրանից են ներվայնանում, թե ոնց է ժողովուրդը բան որոշում, ոչ ժողովուրդը ինչ է հասկանում, ժողովուրդը ով է որ բան որոշի, ոչ ժողովուրդն է որոշելու։ Ես ձեզ ասեմ, այսօր տեսեք ինչ է տեղի ունենում, իմ տղան Աշոտը գնացել է մի հատ, չգիտեմ էլ ինչ խանութ է, մի հատ գարեջուրի խանութում աշխատում է որպես գարեջուր վաճառող սովորական, հա, ու այդ ընդդիմության կոչվածի կեսը ընկել է որդուս հետևից, բայց գիտեք ինչի, ունակ չեք մտածել ինչի, որովհետև էլիտայի կանոնն է խախտվում, որովհետև էլիտայի կանոնն է խախտվում, ասում են ոնց կարա վարչապետի որդին գնա գարեջուր վաճառի, ես ինչ ես անում դու, բա մենք ստեղծել ենք այդ ոնց կարա վարչապետի որդին գնա բանակում ծառայի որպես շարքային պոստի կանգնի, ոնց կարա վարչապետի երեխեն գնա առաջնագից եւ զոհվելու միտեղ լինի որտեղ իր մոտ կարա ական ընկնի կամ ինքը կարա զոհվելու վտանգի առաջ դառնա։ Իրանք սրանից են պայթում, ես են ատում, որովհետև իրանք ասում են ոչ, բա մենք այդքան տարի կառուցել ենք, որ պաշտոնյաների երեխաները պետք է լկտի լինեն, պետք է իրանց տեսնելիս բոլորը քաշեն, դու այսօր քո տղեն գնացել է բան, աշխատում, գարեջուր, մի հատ հասարակ գարեջուր վաճառող աշխատում, նրանք էս չեն ներում, բայց մենք ասում ենք ոչ,
Այդ կեղծ էլիտայի վերջը եկել է, կեղծ էլիտայի վերջը եկել է, որովհետև այո մեր բոլոր երեխաները, նույնիսկ ամենահեռավոր դպրոցում պետք է ունենան կրթության հասանելիություն, յուրաքանչյուրը երկրում պետք է ունենա հավասար հնարավորություն, ինքը իր կյանքը եւ բարեկեցությունը ապահովելու, եւ սրա մասին է լինելու առաջին հերթին ոչ բռնի, բայց փոխպատյա, բայց ժողովրդական հեղափոխությունը եւ որի օգտին ժողովուրդը պետք է քվեարկի հունիսի 20-ին։ Հիմա անվտանգության մասին։ Անվտանգությունը իրականում ես ինչի մասին խոսում եմ, ես այդ անվտանգության մասին է։ Որովհետև տեսեք մենք 2018-19 թվականներին Հայաստանի պետական բյուջեի եկամուտները ավելացրել ենք 500 միլիարդ դրամով, դա $1 միլիարդ է ժողովուրդ, բայց ինչ մենք եկանք մի տարում 6 ամսում այդ փողը օդից թափվեց բանանա էր, ոչ այդ կար, բա ուր էր դրանից առաջ այդ փողը, բա եկեք հետ գնանք ամեն տարի $1 միլիարդ 500 միլիոն ուրա գնացել այդ փողը, գնացել է ոմանց գրպանը և չի գնացել զինված ուժեր Եվ էլի եմ ասում, այսօր արդեն միջազգային կազմակերպություններն են արձանագրում, որ վերջին 10 տարում զենք զինամթերքի ձեռքբերման 62% տեղի է ունեցել 2019 թվականին։ Մեզ շատ են ասում, որ 2000 ասում են իրանք կառավարման բան չունեն, փորձ չունեն։ Մեր կառավարման փորձ 2019 թվականին է երևացել, երբ որ Հայաստանը Եվրասիական տարածաշրջանում ունեցել է ամենաբարձր տնտեսական աճը։ Մենք 2019 թվականին 1.200.000 մարդու կամ աշխատավարձ կամ նպաստ կամ թոշակ բարձրացրել ենք։ Մեզ ասում են ինչա 5000 դրամ, 4000, 5000 դրամ չեք բարձրացրել։ Այո մենք բարձրացրել ենք 8-ից 10%-ով, բայց եթե պատկերացրեք ձեզնից ժառանգություն ստացած թոշակի 10%-ը ընդամենը 4000 դրամ է, բա ինչքան է եղել ուրեմն նախկինում։ Այո մենք հենց 10 տարի պետք է թոշակ բարձրացնենք, որպեսզի հասկանանք, որ թոշակը եկել է արժանապատիվ մակարդակի։ Իսկ որպեսզի մենք թոշակ բարձրացնենք, պետք է այդ 2018 թվականին դրվածը շարունակվի։ Մենք ամեն տարի պետք է ավելացնենք բյուջեի եկամուտները, որպեսզի հնարավոր լինի անվտանգության վրա ծախսել, որպեսզի հնարավոր լինի դիվանագիտության վրա ծախսել, որպեսզի հնարավոր լինի կրթության վրա ծախսել, որպեսզի այս երեխեքը ստանան պատշաճ կրթություն, որ ոչ թե իրանց կրթության արդյունքում դառնան 18-20 տարեկան, ոչ թե իրանք պատրաստվեն նոքար դառնալու համար էլիտաների առաջ, այլ իրանք լինեն ազատ եւ արժանապատիվ քաղաքացի։ Եվ մեր պարտքն է այս երեխեքի առաջ կատարել, այդ առաքելությունը տանել մինչև վերջ, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ ծանր լինի։ Այո, մենք կորուստներ ենք կրում եւ կորուստներով ենք առաջ գնում, բայց ելի ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այսօրը ապագայեր 3, այսօրը ապագայեր 3, վաղը ապագա է այսօր, ու մենք այսօր պետք է իրար հետ քայլ առ քայլ կառուցենք մեր ապագան։ Եվ հունիսի 20-ին դուք գնացեք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք ձեր օգտին, յուրաքանչյուրը ձեր օգտին քվեարկեք, յուրաքանչյուրը ձեր օգտին քվեարկեք, որովհետեւ այս ընտրությունը նրա մասին չի, թե մենք իշխանություն կլինենք, թե ինչ որ ուրիշ մեկը, այս ընտրությունը նրա մասին է, դուք կլինեք իշխանություն, թե դուք չեք լինի իշխանություն։ Այստեղ է էլիտայի եւ ժողովրդի կռիվը, սա էլիտայի։ Եվ այո, քանի գնում է այդքան հասկանալի է դառնում, որ պատերազմը եւ ետպատերազմական իրավիճակ ընդամենը առիթ էր։ Սա դասակարգային պայքար է դառել, սա դառել է էլիտաների կռիվ ժողովրդի եւ քաղաքացու նկատմամբ, սա դառել է էլիտաների կռիվ սեփական ժողովրդի դեմ, որովհետեւ նրանք պայքարում են, այո իմ դեմ են պայքարում, որովհետեւ իմ որդին գարեջուր է վաճառում, ձեր որդիների նման, որովհետև իմ որդին ձեր որդիներից իրեն վեր չի դասում ու չի կարող դասել, իսկ դա խախտում է նրանց բոլոր ամբողջ կառուցած բուրգը,
որովհետև իրենց որդիները եւ իրենք պետքա վեր լինեն մնացած բոլորից, իրանք պետքա միլիոններ աշխատեն եւ մարդիկ ասեն հա իժ դե թակավոր մարդա, բամ երկու կոպե, մեր ինչ են ասում են մեղրու տողը բան կանի, հա մեղրու տողը, են մեկը կար ժամանակին, ասում էր դուք բոչկեն օբրոչներով կերակ, սրա մասին է ժողովուրդ այս ընտրությունը Եվ ուրեմն Հայաստանում մեկնարկել է եւ ծավալվում է ոչ բռնի փոխպատյա ժողովրդական հեղափոխություն եւ այդ հեղափոխությանը ժողովուրդը հաղթելու է որովհետեւ Հայաստանում ապագա կա Հայաստանում կա ապագա եւ ուրեմն ապագա կա չէ տենչի Ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, բայց ընենց, որ ակնհայտ լինի, որ հավատում մենք այդ ապագային, որովհետև ասում է, եթե մանանեխի հատիկի չափ հավատ ունենաս, են սարին ասես, ելիր և ծովն ընկի, և այդ սարը ծովը կընգնի, Այսօր հոգևոր թեմաների անդրադարձանք, հոգևոր թեմայով եք ամփոփենք, բայց մինչ այդ, եւ ուրեմն ապագա կա, եւ վերջում, այսօր Դիլիջանում արած իմ հայտարարությունը որոշակի արձագանք է առաջացրել մեր հոգևոր դասի շրջանում եւ ես ուզում եմ ի պատասխան այդ արձագանքների ձեր առաջ կարդալ իմ ամենասիրած սաղմոսներից մեկը 12-րդ սաղմոսը Աստվածաշնչի սաղմոսների գրքից Մինչև երբ Տեր Պիտի մոռանաս ինձ իսպար, մինչև երբ պիտի շրջես երեսդ ինձանից, մինչև երբ խռով կունենամ իմ հոգում և ամենօրյա ցավ իմ սրտում, մինչև երբ թշնամին պիտի բռնանա ինձ վրա, նայիր և լսիր ինձ, Տեր իմ Աստված, լույս տուր Տեր իմ աչքերին, որ երբեք մահվան քուն չմտնեմ, Թող թշնամիս չասի, թե հաղթեցի նրան, կամ հալածիչներս ցնծան, եթե սասանվեմ։ Ես ողորմությանդ վրա հույս դրի Տեր, սիրտս հրճվեց քո փրկագործությամբ, կօրհներ քեմ քեզ Տեր, բարերարդ իմ։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները որ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ Ժողովուրդ ջան, այսօրվա հանդիպումներից հետո մի քիչ շատ չենք մնում, խնդրում ենք ներողամիտ եղեք, որովհետեւ այսօր էլ գրաֆիկի ծահավոր ուշանում ենք, չենք ուզում որ ուրիշ տեղերում մարդկանց շատ սպասեցնենք։ Լավ եղեք, շնորհակալ եմ։ Հիմա ոնց ենք երկուս սենց երացել։ Քեզ ասել եմ դու խոտա, այսօր։ Տիկո։ Պարոն Դաշինը։ Արա, երեխաներն եմ արա։ Ժողովուրդ ժամանակ եկել 30 թվականին նկարել իրար։ Պարոն Դաշինը։ Երեխաներն էսենի ժամանակի խնդիրում եք ուշանում։ Կամ էլ դու հատածս պատասխան։ Արա, երեխաներն
Պարոն վարչապետի հետ առաջարկ։ Դատական համակարգի նկատմամբ ես մի առաջարկ։ Հետո, շնորհակալ եմ ժողովուրդ, շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ։ Աղեք, ես կողմ կանեք, տղեք։ Հայ ասկի մարա, ներն հարին արա, պողպատի ա։ Ընդունելի լինի, մատաղ ընդունելի լինի, մատաղ ընդունելի լինի, շնորհակալ եմ։ Շնորհակալ, դուք ժողովուրդ։ Լավ է,